Cheesy yumurta. Yes, cheesy yumurta makul. Gojin. Makul, mas makul. Գնաց երխնդրեմ, շնորհակալություն ասմա, այդ դաս ծիրապած երեխա։ Այսօր ինչ ենք պատրաստում, ձեզ սոված չեմ թողնի չմտածեք։ Տաք ապուրների սեզոնը սկսվեց, մեր օրվել էլի սկսվեց, մեր քրիստոր արկաբան ենք նկարում, տղես, քալագյոշ ենք պատրաստում, օքեյ, հերիկա, լավ խառնելու գործ ունի երեխան, մածուն է պետ, մի քիչ քամած մածուն ունեմ, մի քիչ սովորական մածուն ունեմ, միշտ սենյական ջերմաստիճանի եմ վերցնում, մածուն, այո, երացրած ջուր ունեմ, պետք է խառնենք մածունով, սա սպասի պես է, թանապուրի պես, ու եթե չեմ սխալում, չորաթանով էլ պատրաստում են գյուղերում, մեզ մոտ չորաթան չկա, մածնով ենք պատրաստում, հա, դրանք են պետք, լավ սոխարած ենք անելու, ոսկեգույն, սիրուն սոխարած, յուղ է պետք, ես յուղ շատ չեմ դնում, մի քիչ յուղ եմ դնում, մի քիչ էլ բուսական յուղ եմ դնում, յուղի համը տալիս է, բայց թեթև է ավելի, որպես սնունդ ավելի թեթև է, ու ոսպն արդեն եփել եմ, հել եմ ենքան եմ եփել, որ իրարից տակնու վրա է եղել ոսպը, բայց կլինի, դրեցի կրակին ու մոռացա, որ ոսպ եմ սկսել եփել, արքադեր բան ենք անում, գործ ենք անում, օքեյ, պապան բանա նկարում, ոսպը արդեն եփել եմ, եփում եմ մինչև եփվի, այստեղ խառնի, հա, այստեղ խառնի, հիմա թանապուրն ենք պատրաստում, մածունը կլցնեմ, մածունը, այո, մածունը, քամած մածունն եք կլցնեմ, չափերը կգրեմ, բայց ինչպես որ սովորական պատրաստում եք, ձեռքի տակ դուրսարնանը մաքրում եք, մի քիչ տակերը մնացածա լինում, դրանք վերցնում եք, խառնում եք ջրի հետ, մի քիչ էլ ալյուր, ալյուր բերել եմ, հա, ինչ ես ուզում, սիրիալ, երկու րոպե, հեն այնտեղ կա լցրած, դեք մի քիչ հիրա կիսատ մնաց, սիրիալ, ինչ ես ուզում, ուր ես, ինչ That's mine. That's mine. Did you get it? I'm gonna get it. No. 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 Mix. Yeah. Հաճապասին դիրան պանգելի պաս։ Ես ես Հոչի ես, հա դուտ, ակա գնա ապսել, գնա աթորդել, աթորդել պատել, դե կլստել ստել վեր չկենած, Հոչի ես, բրետել մի թապի, մոտից նստի, թանապուրի պես, հիմա բերեմ մի հատ սրանք ուղող եմ երման ջրով, սա հիմա պետք չի, հա, ջուրը բերեմ, աղն ամենա վերջում եմ լցնում սրան, իմիջայլուց շատ են հարցնում, ինչից է, որ թանապուրը կտրվում է, սպասը կտրվում է, ինձ մոտ ենքան հազվադեպ է կտրվել, եթե ինչ-որ մեկը գիտի պատասխան, ես մտածում եմ, որ ասենք մի գուցե մածունը շատ սառն է լինում, մի անգամից ասենք, չգիտեմ ոխեր, ով ինչպես է պատրաստում, ես երման ջրով եմ անում, այդպես արագ է ուղակի երտալիս, բայց եթե ինչ-որ մեկը պատասխան գիտի, ինչից է թանապուրը, դե գնա հացը տկեր, գնա, ապերին չտվեցիր, հա, եթե գիտեք կոմենտներում ավելացրեք, մարդիկ պատասխանը ստանան, հիմա, ալյուրը չեմ լցրել, ինգեր եմ խոսքով,
Մի ճաշի գդալի չափ ալ ուրացնելու։ Ինչ դիզ։ Դուխարնես, արսրաստեղ դնեմ դուխարնի։ Մի քիչ սա կողողեմ։ Ուխարնելուն դնեմ կրակին։ Ինչ ու նո։ Սուրա։ Ինչ ես լսել այսօր։ Դնելու ժամն է, գնա հացի կտկեր, այո։ Քիչ-քիչ կխառնեմ այսպես։ Չես կարող դանակով խաղաս։ Նա ինչ լավ խառնելու բան է տալիս։ Սպասիս լավ։ Այ։ Խառնես։ That's not. Okay, խառնի։ Yeah. Այո, դա խառնի։ Մի քիչ էլ ջուր կլեսեմ, շատ փոքր բաղա դրա տոմս եմ անելու, բաղադրա տոմս, չափաբաժին եմ անելու, որովհետև ոչ ոք չի ուտում։ Էլի, ես եմ ուտել, Լիլիթը կաթնեղն է, չի կարողանում ուտել։ Մնացածներ սոխով ոչինչ չեն ուտում։ Այդտեղ ցան հետաքրքիր պատմություն, հա, խառնի։ Այս մեկը չի սկարաչ։ Սուրա, ասում եմ։ Վայ, լսել չունես։ Ոչ։ Այս ապոս կաղամանցա լացելու ես, այս ոխան կկրտում։ Սա կլացի կտելամ։ Սա կթողնեմ երա, ժամանակ առ ժագամանակ եմ խառնելու, հա։ Ակել է համպյանդի։ Երկու րոպե համբերի հեսա կտա։ Սա մինչև երկվի սոխարածը կանեմ, սոխարածել շատ եք սիրում սոխը, շատ սոխարած կանեք։ Սա են արագ-արագ պատրաստվող, էտ չի կանֆետը տղես։ Խորքո։ Այսօր իմ օրը չի, այսօր իմ ճաշեփելու օրը չի, ինչպես եւ ամեն օր։ Հիմա կտա։ Գնացիր։ Օգնա, բալի պա։ Սոխարոսը լեստեղ կդնեմ, երբի ժամանակը կորցնենք։ Ասեցի, չէ, մի քիչ յուղ եմ դնում, որ յուղի համը տա, մնացածը բուսական յուղով եմ անում, որ շատ կալորիաները շատ-շատ չլինեն ու ավելի առողջարար են ի վերջո բուսական յուղով։ Սա էսպես մի փոքր յուղ։ Յուղի փոքրն ինչ ասես արժի։ Եսպես ուտում ենք, չէ՞, յուղը, նոր հալած յուղը, որ մի քիչ այնպես շատ թեթև պնդում էր։ Հիշում եմ դատիս պատրաստած յուղը, ինչ անուշ հոտ ուներ, ոսկեգույն։ Այստեղ հազվադեպ եմ, այդքան չենք օգտագործում, կարակ յուղ շատ հազվադեպ եմ օգտագործում։ Ես էլ այսպես, երկու հատ միջին չափի սոխ եմ կտրատելու, սա այսօրվա իմ ճաշն է, ու իմ իջայլոց անվանումը ինձ միշտ թվում էր, որ մեր լեզվով չէ, քյալալյոշ, այդպես է հնչում, չէ, դրանց անդուր լեզուն մի տեսակ էդ յոյերով, բաներով շատ կա, չէ, բայց պարզվում է, ու սա տիկին Սոնյա Թաշյանը մեկնաբանեց, որ մի գուցե գալիս է առաջներում գայլի ճաշ, գայլա ճոշ ոնց որ, որ կշտացնող բան ունի, շատ հագեցնող ոնց որ գայլի ճաշը, այդ բարերից է եկել, գայլի ճաշ, ինձ որ մեր հայերենով է քալագյոշը, սա եղած, իսկ ինչ արագ է ստացվում այսօր ամեն ինչ, սոխարասն էլ որ պատասխի, ու լավաշով ենք մատուցել, 4 լավաշով։ Լավաշն եմ չորացրել եմ, ուրիշ բան պետք չի մեզ։ Նամ լավաշը սել բերեմ։ Ուսա սխտորը ասնախասիրությանը, բայց ես ճաշը նարան սխտորի չի լինի, այնքան պարտադիր մաս է սխտորը։ Կարող եք առանձին ասենք հետո քերել սխտորը, ես որ սոխարը արդեն եփում վերջանում է, սիրուն ոսկեգույն կարմրում է, կրակից որ վերցնեմ սխտորը, ճզմած սխտորն ավելացնում սոխարածին։ Այդքան բան, ամեն ինչ պատրաստ է, ոսպը եփած է, թանապուրը եփած է, մնացել է սոխարածը։ Լավաշն է չորացրել եմ։ Ամեն ինչ պատրաստ է, մնում է իրար հավաքենք։ Մի քիչ աղանեմ թանապուրին։ Ոսպին աղ չեմ արել, բայց կարելի է ոսպին էլ աղանել։
Սախարնեցի սխտորակը ճզմեմ, սոխարածը մարմանդ կրակով է կանում, որ հավասար ոսկեգույն կարմրի, ես էլ եսպես, հիմա ինչ ենք անելու, կհարցնեք դուք, լավաշը խաշի պես կոտրատում ենք ապսեի մեջ, ստա եմ տարբեր շրջաններում, նմատուցման ձևը քիչ թե շատ իրարից տարբերված կլինի, հետո ոսպը, ոսպին դեպալ, քիչ ոսպ կդնեմ, ասենք, սոխարած կդնեմ, մի լավ, այս թանապուրը միատ աղնայեմ հետո, մի քիչ էլ աղուզում ծանոթի միջոցով, ես էլ եսպես ու թանապուրը գրեցնեմ վրան, ու ու չեմ ուտելու, ես մի քիչ կարմիր տակ տեղ եմ դնում, ես ամեն ինչի կծու տեսակն եմ սիրում, դուք ինչպես սիրում եք, հիմա տեսքին նայեք ու ասեք սրանից ավելի ախորժալի տեսքով ձմերային ճաշկա, թե չել լավաշը նայեք թրջված, դե լավ, ես էլ շատ չեմ խոսելու, բաղադրատոմ սինստվում է պետք չէ, ուղակի բաները կգրեմ, բաղադրիչները կգրեմ, հերթականությունը կգրեմ, պատրաստեք, կերեք, կշտացեք, սա ուտում ես ու քանի ժամ ոչ մի բան էլ չես կարողանում ուտել, ապրեք, որ դիտեցիք, կհանդիպենք, սոխի չիպս ոնց է լինի, ենքան խրտ-խրտան ու նուրպա, համով, համով, մի քչեր ես նեմ սրա ինչ։